Մեր պատասխանը մենք դուք տեսնեք այսօր հրապարակում։ Ժամը 11-ին հրապարակում տեսնեք։ Իսկ մինչև 11-ը, մինչև հրապարակը չեք ուզում բարեմաղթանքներով ասի։ Այսինքն ինչ է, հիմա մենք եթերում ենք։ Ուղիղ չէ։ Ընդամենը անկախության։ Այ Մկրտիչ Աշոտը այնքան լավ խոսք ասի անկախության մասին, այ սիրուն գեներալ է։ Սա կայ գեներալ, այն, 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 այն։ Չկողը կայ։ Վարչապետը, վարչապետը։ Մեզ լավ խոսողներ կան։ Ազատ շատ խոսում են պարլամենտում։ Շատ պարամետրերից է կախված։ Չէ։ Չէ, չէ։ Որ հետո բան չէ։ Բա գիտեք, բա գիտեն ամեն ինչ հավերժ է, էլի։ Էս թող, ախպեր ջան։ Որակ փողկապ, փողկապը տուր։ Որակը փողկապը։ Ես վարորդ եմ, ես ինչ Դա չուշանանք։ Ոնց է, ոնց է, ես ճիշտ եմ։ Դի նկարանում է, լրջացել է։ Ասում ենք հանգիստ արի, չէր գալիս։ Վազում էր։ Ավտոները շարժվեցին արդեն։ Դե գնանք մենք էլ ոնց էտեղ։ Շնորհակալություն։ Միրզաբեկյան, քեզ շնորհավորեցի՞ր։ Լավ է, ապրես, դու եկար։ Ես նախորդ բանի քիթերթի ժամանակ թե մեկը ավելի լարված եմ, բայց ավելի լարված էի։ Վաղարշադին ասի, հիմա առաջին պատասխանատուն կա, ես պետք է փորձեմ շքեթը վայելել, վայելել, չեղավ էլի։ Մինչև տանկերի դուրս եկար, հաճից դուրս եկա։ Կեցես, ապրես։ Էս քու զորքերն է, չէ՞։ Շնորհակալ եմ, կեցեք, շատ լավ էր։ Ավելի լավ էր, քան նախորդ շքերթի ժամանակ։ Բրավո։ Շնորհակալություն, պարոն։ Դու հաղորդել ես բաց գետին եմ։ Հաջողություն, ուխտն եմ ադուրա։ Շատ։ Ես մի անգամ ասել եմ, հայ ժողովրդին վախտելու իրավունք ունի Կաթողիկոսը, երկրի նախագահը, ավագագույն մտավորականը։ Ուրիշ ոչ ոք հայ ժողովրդին վախտանք անում իրավունք չունի։ Ես դրանից ցանկությունս է, ցանկությունն եմ ասել։ Դա Աստված որ մենք մեր ռազմական հաջողություն է պետք։ Սրանից 10 տարի, ինչ 10 տարի, 6 տարի առաջ ոչ ոք չէր հավատում, որ մենք այսպիսի բարակ ունենք։ Ունեցանք։ Հիմա էլ ոչ ոք չի հավատում, որ մենք ունենալու ենք բարձր կարգի տնտեսություն։ Համբերեք, ունենալու ենք։ Պարոն Քոչարյանը ձեր Շնորհավորում եմ։ Դուք սարքեցիք Հայաստանի բանակից ամենաուժեղ։